այսօր 88 թվականի ավելի ճերգրաշարժի օրն է, ես որպես գյումրեցի ուզում եմ մի քանի արձանագրություններ անել, մինչ հարցը ստանալ եւ շնորհակալություն հայտնել։ Շիրակի մարզում 2018 թվականից մինչեւ այժմ սուբվենցիոն ծրագրերով կառուցվել կամ վերակառուցվել է 29 մանկապարտեզներ 2.8 միլիարդ դրամի և կառավարության կողմից հատկացված 166 միլիարդ դրամի կառուցվել դրամից կառուցվել կամ վերակառուցվել է 59 դպրոց։ Բայց այս ամենի հետ մեկտեղ Գյումրիում մինչ այժմ կա տնագային մանկապարտեզ, խոսքը ծիածան մանկապարտեզի մասին է, որը միակն է Գյումրիում։ Միևնույն ժամանակ մոտակայքում գտնվող նախկին 22 մանկապարտեզի շենքը զավթել են և մինչ այժմ չեն ազատում, մի ընտանիք երկրաշարժից հետո այնտեղ բնակվում։ Խոսքը ուզում եմ հարցս այսպես ուղղել, ինչ ակնկալի կարող է ունենալ մանկապարտեզի սաները 2023 թվականի համար և խնդրելու եմ կառավարությանը գործուն ճանկեր գործադրել, որպեսզի մանկապարտեզը վերադարձվի երեխաներին։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Համեցեք, պան վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Այսօր ասվեց արդեն, որ 1988 թվականի ավերիչ երկրաշարժի տարելիցն է և մենք իհարկե նախ ոգեկոչում ենք աղետալի երկրաշարժի զոհերին։ Հաջորդ հարցը, որ դուք բարձրացրիք, շատ կոնկրետ է, ես անկեղծ ասած առաջին անգամ եմ լսում և կուսումնասիրեմ հարցը և կտեսնենք, թե ինչ կարող ենք անել։ Ես ուզում եմ ընդգծել, որ 2018 թվականին վարչապետի պաշտոնը ստանձնելով ինձ համար սկզբունքային եղել երկրաշարժի տուժած քաղաքացիների իրավունքների իրացման խնդիրը։ Եվ ես առաջին հարցը, որ դրել եմ, հետևյալն է եղել, առաջին հարցերից մեկը, որ ներկայացնեն այն անձանց ցուցակը, ում նկատմամբ պետությունը ունի պարտավորություն երկրաշարժի աղետի հետևանքների վերացման առումով։ Եվ պիտի արձանագրեմ, որ այսօրվա դրությամբ, ինչպես նախարար նշեց, Հայաստանի Հանրապետությունը բոլոր այդ քաղաքացիների նկատմամբ պարտավորությունը կատարել է, բացի 28 ընտանիքից, որոնք իրենք են ցանկություն հայտնել, որ իրենց հետ կապված հարցերը լուծվի կապսի ջրամբարի կառուցման շրջանակներում տեղի ունեցող պրոցեսների շրջանակում, այսինքն դեյուրե այս պահին Հայաստանի Հանրապետությունը 1988 թվականի երկրաշարժի հետևանքների վերացման առումով դեյուրե ոչ մի քաղաքացու առաջ չունի պարտավորություն։ Սա կարևոր արձանագրում է։ Հաջորդ արձանագրումը հետևյալն է, դուք գիտեք, թե մենք ինչքան ուշադրություն ենք դարձրել և շարունակում դարձնել մեր քաղաքների և մասնավորապես Գյումրիի զարգացման հարցերին։ Եվ մենք արձանագրեցինք, որ տնակային ավանը կամ ավանները այսօր Գյումրիի զարգացման ամենամեծ խոչընդոտն են։ Եվ մեր մոտ հարց առաջացավ, իսկ եթե պետությունը հիմա մենք բոլոր քաղաքացիների նկատմամբ պարտավորությունները կատարել ենք, ինչու այնտեղ դեռ շարունակում են գոյություն ունենալ տնակներ։ Եվ ես խնդիր դրեցի, որ մենք պետք է ազատվենք այդ տնակներից։ Բայց ընդհանրապես մենք ստացանք դիմումներ, նամակներ, որ ժամանակին եղել է անարդարություն և մեր նկատմամբ պետության պարտավորությունը չի կատարել։ Եվ այս նամակներին արձագանքելով ես տվեցի հանձնարարական, որ պարզել տնակներում ապրող, բնակվող քաղաքացիների տնակներում գտնվելու հանգամանքները, որտեվ ընդհանրապես պարզվեց, օրինակ մարդիկ են ապրում տներում, ովքեր օրինակ մոտակա գյուղում ունեն բնակարան։ Ուղղակի այդ բնակարանից եկել տեղափոխվել են նույնիսկ ինչ-որ ձևերով, իհարկե ոչ պաշտոնապես, տնակ են գնել և մնակվում են Գյումրիում։ Կան տնակներ, որոնք ըստ էության ավերակ են։ Կան տնակներ, որոնք շարունակում են մնալ այն մարդկանց տիրապետության ներքո, ովքեր ունեն բնակարան։ Դա, այսպես ասած, ունենք նաև այդպիսի դեպքեր, որ ենթադրենք
ունի մոտակայքում բնակարան, բայց այդ տնակն էլ ժամանակին չի ապամոնտաժվել, եւ այստեղ շատ կարեւոր է, որ մենք բնակարաններ տնակներում բնակվող անձանց հետ պետության իրավահարաբերությունները պարզենք, ա ում նկատմամբ է, որ պետությունը ունի պարտավորություն, եթե կան այդպիսի մարդկանց, իհարկե մենք երաշխավորում ենք, որ բոլոր այդ մարդկանց նկատմամբ պետության պարտավորությունը պիտի կատարվի, բայց եթե կան մարդիկ, ովքեր ուղղակի իրենց մոտակա գյուղում կամ ոչ մոտակա գյուղում իրենց բնակարանը տունը թողել են և համարել են, որ դա հեռանկարային է տնակում տեղավորվել և ապրել, պետությունը պետք է գիտեք, մենք չենք կարող առանց շատ կոնկրետ քայլերի մեր երկրի զարգացումը ապահովել, որտեղ եթե մենք չանենք, անընդհատ այդ տնակներում կգան մարդիկ, կբնակվեն և այն և այն, իհարկե յուրաքանչյուրին հասցեական, եթե պարզի, որ պետություն ունի պարտավորություն, պետությունն այդ պարտավորությունը կկատարի, բնակարան կտա, այդ տնակը կապամոնտաժի, եթե պարզի, որ պետությունը ընդհանրապես ոչ մի պարտավորություն չունի և մարդը այլ հանգամանքների բերում է հայտնվել տնակում, դա ուրիշ մոտեցում է, այստեղ իրավական ընթացակարգեր պետք է աշխատեն և անկեղծ ասած իմ դիրքորոշումն այն է, որ պետք է խիստ միջոցներ ձեռնարկել, որովհետև այստեղ խնդիրը արդեն քաղաքի զարգացման մասին է, որովհետև առանց այդ տնակային ավանի ապամոնտաժման Գյումրին իրական զարգացում չի ունենալու կամ խոչընդոտվելու է մեծապես, որովհետև եթե չեմ սխալվում, այնտեղ մի մեծ կտոր կա, որը քաղաքային զբոսայգու կամ պլանով նախատեսված է, որ ճիշտ եմ հիշում, որ այդպիսի կտոր կա։ Կանաչ գոտի պիտի լիներ և մենք պետք է այս ուղղությամբ նույնպես միջոցներ ձեռնարկենք և ի վերջո այդ հարցը փակենք, բայց քանի որ վերջին հարցն է, ես կուզենամ մի քանի հարցերի կոնտեքստում մի քանի ոչ մեծ լրացումներ անել, իսկ մանկապարտեզի հարցով արդեն ասցի, որ կտեսնենք ուսումնասիրությունը։